Սիրելի բաժանորդներ, այսօր կցանկանամ, որպիսի միասին ծաղկակաղամբ տապակենք։ Ինչ է անհրաժեշտ մեզ ծաղկակաղամբ տապակելու համար։ Ծաղկակաղամբ տապակելու համար մեզ հարկավոր է ծաղկակաղամբ, ձու, բիբար, ինչպես նաև աղ, սև պղպեղ, կարմիր պղպեղ և ցետ, մեկ բաժակ։ Ինչ ենք անում, սկզբից մենք եպում ենք ծաղկակաղամբը ջրով և աղով, ավելացնելով ջրի մեջ մեկ ճաշիկ դալ աղ։ Այնուհետև մենք առանձին տապակում ենք բիբարը։ Բիբարը երբ մի փոքր տապակում ենք, հետո վրան ավելացնում ենք ծաղկակաղամբը։ Այնուհետև մի փոքր միասին խառնելուց հետո ավելացնում ենք նաև ձուն, այնուհետև սև և կարմիր պղպեղներ։ Այսքանը ինչ ուզում էի կիսվել ձեզ հետ։ Ընթացքը նայեք, եթե այս թեման, այս տեսանյութը ձեզ դուր կգա, դուք էլ պատրաստեք այս տարբերակով, կիսվեք մյուսների հետ, բաժանորդակրվեք մեր ալիքում, ովքեր բաժանորդակրված չեն, սեղմեք զանգակի կոճակը, որպիսի ցանկացած նմանատիպ օգտակար տեսանյութ պատճթոնեք, բարեախոսակ ձեզ, հաջողություն ձեզ բոլորին։
Bye.